Ողջունում եմ անուկների մոլորակի հրաշք երեխաներին, իրենց ընտանիքներին, իրենց հյուրերին, և շատ ուրախ եմ, որ ամառային այս զոր երեկոն որոշեցիք անցկացնել մեզ հետ։ Սովորաբար ամռանը մանուկների մոլորակը արձակուրդում է գտնվում, բայց մենք այնքան բուրն ուսումնական տարի ենք ունեցել, որ մեզ նույնիսկ ամառային արձակուրդները չեն բավարարում, և մենք որոշեցինք հանդիպել այսօր։ Առիթը շատ տոնական է։ Մենք հասցրեցինք ձայնագրվել մանուկների մոլորակի երգացանկում բոլորովին մի նոր երգ խաղաղության մասին, և նկարահանեցինք գեղեցիկ տեսահոլովակ։ Որպեսզի տեսահոլովակը գիտենք միասին, որովհետև ես միշտ վերաբերվում եմ մանուկների մոլորակին որպես ընտանիք, մտածեցի, որ մենք տեսահոլովակը պետք է նայենք ընտանիքով հավաքված մեկտեղ։ Ահա այս տոնը դրան է նվիրված։ Մենք կսկսենք մեր փոքրիկ համերգային ծրագիրը, ես գիտեմ, որ դուք մեր երգերը շատ եք սիրում, իսկ համերգի ավարտին անպայման հուսով եմ, Աստծո կամքով մենք կհասցնենք տեսահոլովակը դիտել նախ բոլորս միասին, հետո նոր համացանցով։ Ծափա արեք բարձր, երեխաները կողջունեն ձեզ բարև երգով, ցանկացած հանդիպման սկիզբը բարևն է։ Մատիկները ձեզ մեզ
ստացվել է։ Զարան, բայց այս մեկի համար չեմ կարողանում բարձել, այնքան ինձ դուր է եկել։ Ասեմ նաև նմեկ մի գաղտնիք, որ երկը մրցույթի մեջ է հիմա, շատ հավանական է, որ չգիտեմ առաջիկայում լավան է լսել, տվյալ երկի մասին է խոսքը։ Իսկ ընդհանրապես բոլորիցդ անչափ շնորհակալ եմ ծնողներ, ձեզանով ենք կայացել այսքան, որտեղ դուք եք ցանկացել, որքան էլ երեխան ուզի, բայց ծնողն է ժամանակը ծախսում, ծնողն է ամեն ինչ անում։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Եվ այն ծնողը, որ ընտրում է մանուկների մոլորակ գեղագիտական կենտրոնը, ուրեմն նա ինտելեկտուալ, ինտելիգենտ եւ բարձրաճաշակ ծնող է։ Նահական մարդիկ չեն կարող ընտրել մեզ։ Սիրում ենք ձեզ բոլորին, շատ շնորհակալ եմ։ Մեր հրաշք մանուկների մոլորակ, թող քո երկնքում միշտ խաղաղության աղավնիներ թևած են։ Այս հրաշք երգ, այս հրաշք կատարումը, որ մեր սիրելի ընկեր Զառայի հեղինակացն է, որ հնչեց այս անմեղ մանկիկների շուրթերից, թող հասնի վերև ու խաղաղություն բերի մեր երկրին։ Շատ արդիական էր ու շատ հուզիչ էր, շատ շնորհակալ ենք, մեր հրաշք ընկեր Զառա, մեր տիկին Անուշ։ Անչափ շնորհակալ ենք, որ այս խրթին, այս խառը ժամանակներում մեր բալիկների մեջ սերմանում եք հայրենասիրություն, բարձր որակներ եք ներդնում և շատ անչափ հուզված եմ, շատ հրաշալի էր երգի պրեմիերան, շատ շնորհակալ ենք բոլորիդ, հատկապես մեր անկրկնելի ընկեր Զառայի, նման արժեքների ձևավորելու համար, մեր երեխաներին կրթելու և նման դաստիարակչական, նման հրաշք երգերի համար, քանի որ հիմա շուրջը բողոքված է տարատեսակ խրթին, ինչ-որ անհասկանալի երաժշտությամբ, ինչ-որ անհասկանալի արժեքներով,
շատ կարևոր է երեխաների նման դաստիարակությունը եւ մեր փոքրիկները այնքան հաճույքով են հաճախում մոլորակ, որ նույնիսկ մի օր եթե ինչ-ինչ պատճառով պիտի բացակայեն, դա մեծ ողբերգություն է։ Մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ մեր փոքրիկների այս ջերմ սրտաբուխ խոսքերը թողածնեն երկինք ու ավետիսը դառնան մեր խաղաղ ապագայի, նրանց խաղաղ կյանքի համար։ Ես տատիկ եմ, ես շատ ուրախ եմ, որ իմ թոռնիկը հաճախում է այս մոլորակը, գեղեցիկ մոլորակ, որը տոն է պաշտպանում միշտ երեխաներին։ Շատ ճաշակով երաշխություն, շատ ճաշակով երգեր, թող խաղաղությունը ամենուր լինի։ Զառային շատ շնորհակալ ենք մեր սիրելի։ Ցանկանում եմ իմ մեծ-մեծ շնորհակալությունը հայտնել ընկեր Զառային, ընկեր Անուշին։ Ճիշտ ասած, մենք շատ պատահական հայտնվեցինք մանուկների մոլորակ խմբում, բայց այնքան հաճելի, այնքան գեղեցիկ երգեր են երգում, այնքան գեղեցիկ ժամանակ են անցկացնում, այնքան ճաշակով չգիտեմ, շատ-շատ հրաշալի երգեր են կատարում, որ մենք որոշեցինք այսպես շարունակել, ու արդեն մի տարուց ավել է մենք արդեն հաճախում ենք, ու այնքան հաճույքով է գալիս իմ բալիկը։ Այսօր հիշարժան օր է եւ երեխաների համար, եւ ծնողների համար։ Այսօր տեղի ունեցավ մեր հրաշալի երգի, որի հեղինակներ Զարան Սարիբեկյան, Տեսահոլովակի պրեմիերան։ Երգը հիասքանչ է, չնայած նրա բոլոր երգերն են հիասքանչ, ուղղակի նաև խորհրդանշական է այս ծանր ժամանակներում մեր պատերազմող երկրի պատերազմական վիճակից հետո ինքը աղաղակում եւ ավետում է խաղաղություն։ Խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր ծնողների կողմից եւ երեխաների կողմից Տիկին Անուշին, Գեր Զարային, որ կարողացան այսպիսի երգով միավորել եւ ծնողներին եւ բալիկներին։ Անկեղծ ասած, մենք արթնանում եւ քնում ենք այս երգով։ Այս երգը արդեն մեր ուղեղում է, մեր սրտում է եւ մեր հոգում է։ Նորից եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում Գեր Զարա, Տիկին Անուշ, օրհնվեք դուք, որ մեր ազգին այսպիսի զավակ եք նվիրել եւ մենք լիարժեք ձևով վայելում ենք եւ նրա ներկայությունը առօրյայում մեր կյանքում եւ նրա ստեղծագործությունները։ Շնորհակալ ենք։